ունի ողի, ողնաշարի, հանապես շատ լուրջ խնդի, որը կատե հետազոտությունի ժամանակ հաստատվեց. Ողերը ճզմել են նրան ներվը, որ հիմա ինքը ունի սարսափելի ցավեր. Երկար ժամանակ, եթե ինքը երկար ասում, իր համար երկար ժամանակ արտադրել է 20-ը, թե ինքը 20-ից հետ նստած զրույցում է ընդել առանձնատեսակության ժամանակ, նա այսպես ասում է, որ ինքը արդեն վարկերներն է հաշվում, երբ ենք խոսակցություն ավարտել, որ ինքը գնա խոսում կարող։ Այսպիսի իրավիճակում ենք այսօր գտնվում, և այսօրվա իմ գլխավոր մեսիջներից մեկը հարցազրույցի, ես կուզեի անել հետևյալը. Բոլոր նրանք, ովքեր որ հրահանգներ են տալիս, թե ում կալանավորում, իսկ ում բացվում, բոլոր նրանք, ովքեր որ կալանավորման որոշումները կայացվում են, ես տեսեք, ուտումնավորում նրանց իրարից տարբերում են հրահանգներ տվողներին և կալանավորողներին. Բոլոր նրանք, ովքեր այս անտանելի պայմաններն են ստեղծում քրեակատարական հիմնարկում, ուրեմն թող իրենք չկարծեն, որ իրենք միշտ ներվեն հրահանգներ տվողների, կալանավորողների և կալանդիտակ ծահողների կարգավիճակում, մի օր իրենք կարող է հայտնվեն կալանավորվածի կարգավիճակում, որի հավանականությունը ձեզ ասեմ բավականին բարձր է։ Եվ օբյեկտիվորեն է հավանականին բարձր է, որովհետև այսօր ոչ ոք չի կարող երաշխավորվածքին ել, թե վաղը այս երկրում իրեն չի կարող։ Եվ թող հետո, երբ որ իրենք կդիմեն հետ իրավականական օգնության, թող իրենք հիշեն, այսօր իրենք